Ես քաղաքականության մասին շատ քիչ բան գիտեմ, բայց իմ չափով գիտեմ մարդու մասին, իմ չափով գիտեմ այն ազգի մասին, որ այսօր շատ վատ կարգավիճակից մենակ կարամ դրա մասին խոսեմ։ Մեկ-մեկ ինձ ստիպում են մտնեմ միտեղ, որից գաղափար չունեմ, որի անունն է քաղաքականություն։ Պետք է չի ճիշտ։ Էլի դուք ձեր տեղում եք։ Հիմա ինձ մեկ-մեկ ասում են մտե, չեմ մտե, ասում եմ սիրտս է ցավում։ Մի հատ ռուսերեն լավ բառ կա, գրաժդանին։ Ես այսօր որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի գրաժդանին, ինչ չեմ զգում։ Ես այսօր դրոշս տեսնում եմ, չեմ թպրտում։ Ես այսօր հիմնս լսում եմ, չեմ թպրտում, իմ սիրտը չի խփում։ Գերբից նայում եմ, չեմ ասում ամաչում եմ, բայց բան չի կատարում իմ հետ։ Ես ուզում եմ հասկանամ ինչի։ Ինչի այդ ինչի ինչ որ ինձ մի հատ օդ է պակասում, որը ես ուզում եմ շնչեմ։ Այդ ով պետք է տա, որտեղից պետք է տամ։ Ամեն մեկս մեկից պետք է տանք։ Իսկ ամեն մեկս մեկի տալու համար պետք է միասին ելնենք ու հիշենք մի բան, վաղը մենք այն ինչ որ անելու ենք, միասին ենք անելու։